Հնարագետ քաչալը Մի եթիմ քաչալ էթմա հոտաղը լելու։ Հասնմա մի գեղ մի մարդի առաստ գալի, ասմա խազեին, հոտաղ չես բռնի, էն էլ ասմա զաթի ես էլ հոտաղի եմ մանգալի։ Տղան ասմա ինչ պտի անեմ, 10 հատ խոզ ունեմ, պտի տանես հանդը արածացնես, բերես տուն։ Էթմեն տուն, որ էթմեն տունը քաչալի հաշկը ընկնմա խազեինի 3 աղջիկներից բուջուրին։ Մտքի մեջ նասմա 3 տարի հոտաղ կլնեմ, թող բուջուր աղջիկը տա ինձ, ու ըտենց էլ ասմա խազեինին։ Խազեին ասմա շատ լավ տվեցի, բայց իր մտքի մեջ ասմա 3 տարի կպահեմ եթիմ քաչալ տղայա, ընենց կանեմ, որ ինքը փախչի։ 3 տարվա պայմանը գրեմեն։ Մեկն ինքնավերունու, մեկը քաչալը, ու քաչալը խոզերը տանումա հանդը։ Մի տարի պահելուց յետով խազեինի մենզ աղջիկը էթմա մարդի։ Մի տարուց յետը այն մեկն էլ այթմ, մնումա պուջուրը։ Մի վաղ յետո խազեինի պուջուր աղջկան էլ նշան դրին։ Քաչալը մնաց մտածելով, ասավ. «Էս 3 տարի ա խոզերը պահում եմ, որ պուջուր աղջիկը տա ինձ, էդ էլ նշանեց»։ Հանդը մնստաց քարի վրա մտածում էր այտենց։ Բիրտան տեսա, որ մի ամբ բանցրացավ։ Անձրը վեր ուզում գար։ Քաչալը տեսա, որ իր հագին զատ, բան բլզից ու շալվարից սավայի պտի թրջվի։ Հանեց շորերը, ֆորեց ֆողի մեջը, քարնել դրեց վրեն, ինքն էլ պպզեց քարի վրեն։ Անձրը եկավ։ Անձրևը կտրվելուց յետով հանեց ու հակավ։ Տեսավ կողքին մի մարդ, ասեց. «Քաչալ, այդ ո՞նց ա, որ չես թրջվել»։ Քաչալն ասեց. «Ահա, ֆանդ եմ գիտեմ»։ «Ինչ կլնի ինձ ասես»։ «Դու սատանա ես», ասեց. «Շատ բան գիտես, բախի ինձ էլ չես ասում»։ «Բան չեմ գիտեմ»։ «Չէ, գիտեմ ես», ասեց քաչալը։ «Դե լավ, քաչալ, ձեռը դիր խոզի վրա ասեմ»։ Քաչալը ձեռը դրեց խոզի վրա։ Սատանեն ասեց. «Վրդ, ու մեկ էլ տեհա, որ ձեռը կպելա խոզի մեշկին, քաշես ձեռը, պոկ չեկավ, խոզը ճված»։ Քաչալն ասեց. «Սատանա, դե բաց արա, իմ ֆանդն ասեմ»։ Սատանեն ասավ. «Չէ, չեմ բացանի, դու քո ֆանդն ասա, նոր բացանեմ»։ Քաչալն ասեց. «Շորերս ֆորել եմ, չի թրջվել»։ Սատանեն ասեց. «Աճիկ, մաճիկ, զնդաշո»։ Ասեց, չասեց, քաչալի ձեռը պոկ եկավ ու սատանեն կորավ։ Քաչալն ասեց. «Էս լավ, սրանով թե մի օին խաղամ, խազեինի գլուխը աղջիկը կառնեմ»։ Խոզերը ճաշին վեինը մա գալիս ա տուն։ Դաստախունն էլ կապմա գլուխը տկտկալով գալիս տուն։ Խազեին ասմա. «Տոնեի պատ քաչալ, էս վաղտ ուր բերիր խոզերը»։ Ասեց. «Խազեին, հիվանդ եմ, մեռնում եմ»։ Ասեց. «Լավ, գնա պարկի»։ Մի օրից հետով խազեինի խնամիկը եկան, որ պուջուր աղջիկան տանեն, հրսանիք անեն։ Հրսանքավորներն եկան, նստեցին զոնքաճը փեսին, տարավ ուրիշ օթախ աղջիկա մոտ։ Քաչալը դրան արանքից մտի կերանում, տեսա, որ փեսեն ձեռը գցեց աղջիկա շլնքովը, որ պաչ էր։ Ինքը ասեց. «Վրդ»։ Ու տեսա, որ փեսեն տիպավ աղջիկանից։ Եկավ ինքը թունդրի կողքը պարկեց, սկսեց տքալ։ Հեչ մեկը գլխի չնկավ, թե ինչ է լավ։ Մի վաղտ ետը քավորը թասը ձեռին օրհնելու վաղտը ասեց. «Կանչեք փեսին, որ խմեմ նրա ու աղջկա կենացը»։ Սոնքաճը գնաց, որ կանչեր, գնաց, տեսա, որ փեսեն ձեռը գցելա աղջկա շլնքովը, թուշն ա պաչում, ասավ. «Բալա ջան, էդ քու կնիկն ա, հետով էլ կլնի, արի հմի քավորը կանչմա քեզ»։ Փեսեն միթամ չլսեց, քաչալը դրան արանքով թամաշերանըմ։ Սոնքաճը ձեռը գցեց փեսի վզովն, ասավ. «Արի բալա ջանա, ուշա, քեզ են ուզում»։ Քաչալը այդ վաղն ասավ. «Վրդ»։ Ու տեսա, որ էդ էլ կպավ։ Ինքը գնաց ըլե պարկեց տնքալով, մարդ չիմացավ։ Քավորը տեսա, որ փեսան յետացավ, խնամուն խրկեց։ Խնամին գնաց մի ղույ մուշ տվեց կնկաշլնքին, թե «Այ կնիկ, ախր ըտրանք ջահել են, դու էլ հո ջահել չես, արի խնամիկը յետացան»։ Քաչալն էդ վաղտն էլի մտի կերանում դրան արանքովը։ Խազեինը, որ կնկա ուսիցը քաշում էր, քաչալն ասեց. «Վրդ»։ Էլի կպավ։ Ինքը էլի գնաց ու պարկեց։ Քավորը տեսա, որ էլի յետացան, ինքը վեկացավ գնաց։ Խազեինին ասեց. «Ամա երուկած, ըստեղ թլսմ կա»։ Քավորը կայնեց զատ,
խազեին ասեց, «Քա որ, քաչալին ղրկե, թող էթա մոլին բերի»։ Քաչալը տնքալով գնաց, հասավ մոլի գեղը, գնաց մոլի տունը, կնիկն ասեց, «Մոլեն տանը չի, գնացել է թուղթ անելու»։ Ասեց, «Խես ուզում մոլին»։ Քաչալը պատմեց, ասեց, «Դե որ ըտենց ա, ես կգամ, ես էլ թուղթ անել գիտեմ»։ Ու էլան, հուրան, մուրան, բողջա արին եկան։ Ճամփին մի մեծ ջուր կար, քաչալը տկլորացավ, մտավ ջուրն, անցկացավ, էս տիհը շորերն հակավ։ «Դե դու էլ արի, ես փոսի մեջ կմտնեմ, որ չաման չես»։ Մոլի կնիկը տկլորացավ, շորերը բողջա արեց, դրեց գլխին, ձեռքերով բռնեց, մտավ ջուրը, համա քաչալը հաշկի տակնան մոլի կնկա վրեն էր։ Մոլի կնիկը դուս գալու վաղտը քաչալն ասեց, «Վրդ»։ Մոլի կնկա ձեռները, կպավ բողջիցը, բողջ են կպավ գլխիցը, մոլի կնիկը տեհա, որ չի կարըն պոգի գլխիցը, շատ չարչարվումա ու լացելավ։ Քաչալն ասեց, «Բա դու ասմ իս կարամ թուղթ անեմ, բախի դու ոտենց հլար»։ «Եսիմ»,  ասեց մոլի կնիկը, ու ոտենց տկլոր ձեռներն ու բողջ են գլխին քաչալը բերեց գեղը։ Հարսանքավորները բիարտի թոփ էին ըլե խազեինի հայաթը։ Բիրատի սկսեցին ծիծաղել, թե քաչալն ինչ ա բերը։ Քաչալը մուլիի կնկանը չփլախ, տարավ խազեինի կուշտը։ Խազեին ասավ, «Կա, չկա, էս քաչալի բաներն են»։ Քաչալին ասին, «Այ քաչալ, էս դու ես սենց արել»։ «Ես խաբար չեմ»,  ասեց քաչալը։ Տանուտերն եկավ, քաչալին մի երկու սիլա տվեց, շունշան որդի ասեց, «Էս քու բաներն են, որ կան, շուտ արա ազատի»։ Քաչալը ծիծաղեց, ծոցիցը հանեց խազեինի հետի գրած պայմանն, ասեց, «Տանուտեր, դե կարթա»։ Տանուտերը կարթած, տեհա, որ բուջուր աղջիկը պտի տային քաչալին, որ 3 տարի հոտաղ էր եղել։ Տանուտերն ասեց, «Ըլի աղջիկը կտամ քեզ, էս մարդկանցը պրծացրու»։ Քաչալն ասեց, «Չէ, բեր պայմանը գրենք ու ձեռով նոր ազատեմ»։ Տանուտերը պայմանը գրեց, քաչալը պայմանը դրեց ջեբը, գնաց կպացների մոտ, ասեց, «Աճիկ, մաճիկ, գնգաշո»։ Ու ալբյալը պոկ եղան իրարից։ Աղջիկն առավ քաչալը, նորեն խնամիքանցը մի նոր աղջիկ ճարեցին այդ գեղիցը, որ դարդակ չեթային։ Քաչալի համար խազեինը հարսանիք արեց, օխտոր, օխտը կշեր, կերան, խմեցին ու քեֆ արեցին։